Սեպտեմբերի 4-ին Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանը դառնում է 65 տարեկան, և պոակների մասին օրենքով նա այլևս չի կարող տնօրեն աշխատել։ Կրթահամալիրի կոլեկտիվն ու ծնողները պահանջում են, որ պոակը փոխեն հիմնադրամի, որպեսզի Բլեյանը շարունակի տնօրեն աշխատել։ Հրապարակը հետաքրքրվեց կրթության նախարարությունից, թե ինչ լուծում են գտել։ ԿԳՄՍ հասարակության հետ կապերի վարչությունից պատասխանեցին, որ պահանջը մերժվել է, ՊՕԱԿ-ը հիմնադրամ չի դառնալու։ Արայիկ Հարությունյանը կարծում է, որ նպատակահարմար չէ։ Նախարարությունը մեկ ամիս առաջ ծանոթացում էր ուղարկել Բլեյանին, հիշեցնելով, որ նա չի կարող սեպտեմբերից պաշտոնավարել։ Նրա հետ պայմանագիրը լուծարվել է։ Բլեյանի կողմնակիցները պնդում են, որ սա հեղինակային մանկավարժություն է, և ԿԳՄՍ-ն պետք է ընդառաջի ու պայմաններ ստեղծի, որ Բլեյանը մնա։ Հասարակության հետ կապերի վարչությունից մեկնաբանեցին, որ թեպետ իրավական տեսանկյունից ՊՕԱԿ-ից հիմնադրամ վերածվելու արգելք չկա, բայց նախկինում մի քանի ՊՕԱԿ-ի հիմնադրամ դառնալուց հետո դժգոհել են և խնդրել, որ նորից ՊՕԱԿ դառնա։ Դժգոհության պատճառն այն է, որ հիմնադրամ դարձած դպրոցների կառավարմանը պետական մասնակցությունը նվազում է, պակասում են պետությունից ստացվող ֆինանսական միջոցները։ ԿԳՄՍ-ում նաև մտահոգություն ունեն, որ եթե մեկ հոգու ընդառաջեն, կդառնա վատ նախադեպ։ 65 դարձած բոլոր տնօրենները կպահանջեն դառնալ հիմնադրամ։ ԿԳՄՍ-ից ասում են, եթե սա զարգացմանը միտված քայլ չէ, ինչու հիմնադրամ դառնալու պահանջը ծագեց Բլեյանի 65 տարին լրանալուց 2 ամիս առաջ միայն, հունիսին։